Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ուրեմն նախ այն գործող օրենքով, ինչ որ նախատեսված է, որ պետք է կոնսենսուսով քաղաքական ուժերի, չէ, կողմից կայանա այդ առաջադրումը, ինչ է կարծում, ինչի համար է դա նախատեսված, այսինքն ինչ որ մի տրամաբանություն եղել է, չէ, այսինքն եթե օրենքը ընդունել են, գրել են, նշանակում է այդ մի տեղը նախատեսել են, որ այդ ձևով, այդ միջոցով ձևավորվի, ինչ-որ մի բովանդակություն դրա մեջ կա, այսինքն անիմաստ գործիքակազմ չի նախատեսում, եւ եթե հանձնաժողովը գործում է այնուամենայնիվ, այդպես չի, որ խաթարված է նրա գործունեությունը, ինչ է կարծում, չարժի, որ մենք գնանք այն ճանապարհով, որ այնուամենայնիվ այդ կոնսենսուսը գա, վրա հասնի, թող մի քիչ չարչարվեն, հետո դա դառնա ավանդույթ, որպեսզի անպայման կայանա, սա էլ մի յուրահատուկ, այսինքն քաղաքական մշակույթի երևի գործիք է, ինչ-որ մի ձև է, այսինքն մենք միանգամից ինչ ենք, չեմ ուզում ասեմ, հանձնվում, հետ դնում, հետ դարձանում, թող տենց այնքան աշխատենք, աշխատենք, որ քաղաքական ուժերը համարեն, որ իրանք հաղթահարեցին, դա մի հաղթահարման մի ձև էլ դա է, ինչ կարծիքի եք։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, միանշանակ ինքը իր մեջ իմաստ ունի այդ կարգավորումը, բայց ես չթաքցնեմ, որ դեռևս այդ կարգավորումը բերելու ժամանակ տարբեր քննարկումներ են եղել, եւ դեռևս այն ժամանակ որոշակի կանխատեսում որոշ մեր գործընկերների կողմից, որ մենք այսպիսի իրավիճակի ենք հասնելու, եղել է։ Միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ ինչու-ինչու մեզ գումարման ազգային ժողովին եւ ուրեմն մեծամասնությանը կարելին էլ մեղադրել, հաստատ ներառականության բացակայության մեջ մեղադրելը սխալ կլինի, որովհետեւ սա մի գումարման ազգային ժողով է, որում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի պես կարևոր մարմնում, երբ որ դե յուրե ընդդիմությունը չուներ իրավունք Իրանից թեկնածու առաջադրելու, դե ֆակտո այդ հնարավորությունը տրվել է եւ իրացվել է։ Եվ միանշանակ կարծում եմ, չպետք է մենք առասարակ քննարկենք, թե որն է խորհուրդը եւ բովանդակությունը կոնսենսուսով առաջադրման, բայց մենք այն իրավիճակը, որը այսօր ունենք, նրանից չի, որ մենք չենք կիսում այն գաղափարախոսությունը, որ լավ կլինի կոնսենսուսով։ Նրանից է, որ տևական ժամանակ այդ կոնսենսուսը ձեռք չի բերվել, եւ ես բնականաբար նաեւ ազգային ժողովի նախագահի հետ, ով պետք է այդ գործընթացը ապահովի, խորհրդակցել եմ նախագիծը բերելուց առաջ, եւ նաեւ ազգային ժողովի նախագահի գործունեության ոչին ծանոթ լինելով, վստահեմ, որ եթե ինքը իր հավանությունը եւ իր դրական կարծիքը արտահայտելա, որ նախագիծը ժամանակավրեպ չի, ուրեմն ինքն էլ է արձանագրել, որ այդ կոնսենսուսի հասնելու արդյունավետ մեխանիզմները սպառվել են։ Դուք արձագանքեք, ես շարունակեմ։ Արձագանք։ Չեմ ուզում հակադարձեմ ձեր ասած, իմ մոտ գործող կարգավորման գնահատական տալն է, այսինքն եթե մտածվելա, որ էսի մի բան արվի, ուրեմն կարևորվելա, այդպես եմ ենթադրում, որ այդ կոնսենսուսով գադա եւ ապագա անձը կամ անդամը այդ հանձնաժողովը, որ պետք է աշխատի, խորհրդի անդամը, խորհրդի անդամը, որ պետք է աշխատի, ուզում ասեմ դրանից, թե ոնց է ձևավորվում, դուք կարելի չեք կարևորում, թե ոնց է ձևավորվում դա, որտեղ հաճախ այդ խորհրդի կազմը ձևավորելու մեխանիզմները շատ կարևոր են հետո դրանց գործնեության արդյունավետության գնահատման համար, որտեղ նաև այդ կոնսենսուսը նաև ապագային որոշակի պատասխանատվություն է ենթադրում այդ ուժերի կողմից։ Պարոն Մելքումյան, չնշեմացնելով ԿԿՀ-ի թեկնածուին ընտրելու համար խորհրդի կարևորությունը, ես ուզում եմ հատուկ շեշտել, որ խոսքը գնում է այդ ԿԿՀ-ի անդամի թեկնածու առաջադրող խորհրդի մասին, ինքը այնպես տևական ժամանակ աշխատող մարմնի մասին չենք մենք խոսում, որ դուք ասում եք հետագա գործունեություն եւ այլ, բայց լավ, փորձեմ մի քիչ ավելի ուղիղ ասեմ, լավ օրից չի, որ ես նախագիծը բերվելա, նրանից չի, որ ես չեմ ուզում, որ կոնսենսուս լինի ազգային ժողովում, ասում եմ, չէ, անպայման պետք է ազգային ժողովի նախագահը որոշի։ Ավելին, ես իմ ելույթում էլ շեշտեցի, հարցինի պատասխան էլ շեշտեցի, որ առաջինից երկրորդ ընթերցում, երբ որ պարոն Վարդանյանի առաջարկը կիրացվի, այս օրենքը ընդունելուց հետո որոշակի ժամանակ դեռևս կտրվի մեկ հնարավորություն ևս բոլոր ֆրակցիաներին կոնսենսուսով թեկնածու առաջադրելու, բայց եթե դա տեղի չունենա, նոր ազգային ժողովի նախագահը հնարավորություն կունենա, որպես նաև ելի եմ ասում, ուշադրություն դարձեք, որ ազգային ժողովի նախագահն է այդ խորհուրդը կազմավորող սուբյեկտ, այսինքն ինքը պետք է ինչ որ պայի այդ խորհուրդը կազմավորվի, եւ եթե անհաղթահարելի խոչընդոտի ենք մենք բախվել կոնսենսուսի չափավորման պատճառով, պետք է դրա հնարավորությունը լինի։ Ես շատ կուզեմ, որ այդ կոնսենսուսով տարբերակը ի վերջո ի կատարածվի։ Շնորհակալություն։